Սիրելի հայրենակիցներ, արդեն 7 ամսից ավել է, ինչ Արցախի ժողովուրդը մակարում է մարդկության դեմ, ադրբեջանական նոր հանցագործության շրջափակման դեմ։ Արցախի քաղաքացիների, մեքենաների ու բեռների տեղաշարժի խոչընդոտները, վերջին 1 ամսում նաև նույնիսկ հումանիտար բեռների մատակարարման ամբողջական արգելքը, գազամատակարարման ու էլեկտրամատակարարման շարունակական խափանումը, պարբերական ռազմական ագրեսիաներն ու սադրանքները, հոգեբանական ահաբեկչությունը նպատակ ունեն ճնշելու և կոտրելու Արցախի ժողովրդի ազատ կամքն ու ինքնորոշման իրավունքը, բռնի կերպով հպատակացնելու նրա և վերջիվերջո հանգեցնելու էթնիկ զտման։ Արցախի Հանրապետության ժողովուրդն ու իշխանությունները բազմիցս արտահայտել են իրենց դիրքորոշումները, որոնցից կուզեի առանձնացնել հետևյալները։ Առաջին, մենք պայքարում ենք մեր սեփական հայրենիքում մեր արժանապատիվ կյանքի և ինքնորոշման անոտարելի իրավունքի իրացման, ճանաչման ու պաշտպանության համար, իսկ այդ իրավունքը բնական է և ենթակա չէ սակարկման ու զիջման։ Երկրորդ, Ադրբեջանում տիրող հայ ժողովրդի դեմ էթնիկ ատելության ու խտրականության համակարգային քաղաքականության պայմաններում, հատկապես Արցախի հայերը կանգնած են ֆիզիկական ոչնչացման իրական սպառնալիքի առջև, որի հստակ ապացույցներն են 2020 թվականի պատերազմով և ընթացիկ շրջափակմամբ դրսևորված մարդկության դեմ հանցագործությունները։ Այդպիսի պայմաններում մեր արտաքին ինքնորոշման իրավունքի ճանաչումն ու պաշտպանությունը անփոխարինելի միջոց է ոչ միայն սեփական ճակատագիրը տոնորինելու, այլև մի ողջ բնիկ ժողովրդի ֆիզիկական գոյությունը երաշխավորելու համար։ Երրորդ, անընդունելի համարելով 2020 թվականի պատերազմը, դրա վարման հանցավոր մեթոդները և հետևանքները, միևնույն ժամանակ մենք ստիպված հաշվի ենք նստում 2020 թվականի նոյեմբերի 9-ի եռակողմ հայտարարության ձևավորված նոր իրեղության հետ, հույս ունենալով, որ գոնե դա տևական ժամանակ կապահովի որոշակի կայուն միջավայր մեր ժողովրդի սեփական հայրենիքում անվտանգ ու արժանապատիվ գոյության համար։ Այնուամենայնիվ, մենք այս ընթացքում ունեցանք մի շարք ռազմական ագրեսիաներ Ադրբեջանի կողմից, իսկ պատերազմի ավարտից 2 տարի անց արդեն շրջափակում, այնուհետև լրիվ պաշարում, ոտնահարելով ոչ միայն միջազգային իրավունքի հանրահայտ նորմերը, այլև եռակողմ հայտարարության բազմաթիվ դրույթներ, Քաշաթաղի Լաչինի միջանցքի, Ռուսաստանի Դաշնության խաղապահ զորակազմի երաշխիքների և այլ առումներով։ Չորրորդ, մենք միաժամանակ միշտ բաց ենք եղել ադրբեջանական կողմի հետ քննարկելու ադրբեջանա-Ղարաբաղյան հակամարտության բոլոր բաղադրիչները և կողմերի մտահոգությունները։ Մշտապես դրսևորել ենք մեզ որպես կառուցողական կողմ, գիտակցելով մեր խոցելի վիճակը, բայց և ձգտելով պահպանել մեր կենսական իրավունքներն ու շահերը։ Սակայն Ադրբեջանը երբեք չի ցանկացել իրական երկխոսություն ունենալ մեզ հետ, միջազգային անպատերժելիությունից խրախուսված, ընտրելով ահագնացող բռնաճնշումների ու հպատակեցման ճանապարհը։ Շրջափակման ողջ ընթացքում մենք հույս ենք ունեցել, որ միջազգային հանրության տարբեր դերակատարներ կվերացնեն շրջափակումը, կկանխեն դրա հետագա խորացումը։ Սակայն մենք լսել ենք միայն բարի խոսքեր, բայց ոչ եռակողմ հայտարարության, ոչ ՄԱԿ-ի արդարադատության միջազգային դատարանի հրամանների, ոչ մարդու իրավունքների եվրոպական դատարանի որոշումների, ոչ էլ միջազգային կազմակերպությունների, առանձին պետությունների և այլ դերակատարների կոչերի գործնական կատարում այդպես էլ չտեսանք։ Որոշումից որոշում, կոչից կոչ Արցախի ժողովրդի վիճակը գնալով բարդացել է, իսկ Ադրբեջանը դարձել է ավելի ու ավելի սանձարձակ, ինչը նշանավորում է միջազգային իրավակարգի հոգևարքը։ Դեկտեմբերից հունիս տևած հյուսող շրջափակումից և վերջին 1 ամսվա լրիվ պաշարումից հետո այժմ Արցախում ունենք սննդի, վառելիքի, դեղորայքի
higienai եւ այլ առաջին անհրաժեշտության պարագաների մեծ սողություն, գյուղատնտեսական աշխատանքների գրեթե ամբողջությամբ կասեցում, հանրային տրանսպորտի գործունեության ծավալների խստիվ կրճատում, շուտով դադարում, ջրի ու կապի ենթակառուցվածքների շարունակական խափանումներ, հիվանդանոցների, հացի արտադրամասերի եւ այլ կենսական օբյեկտների աշխատանքների խափանումներ, էլեկտրամատակարարման այլընտրանքային լուծումների բացակայության պատճառով, երեխաների, հղիների եւ այլ խոցերի խմբերի թերսնուցում, հարյուրավոր բաժանված ընտանիքներ եւ այլ եւ այլ։ Մի քանի օրվա մեջ այս վիճակը շատ ավելի սուր է դառնալու իր բոլոր անդառնալի հետևանքներով հանդերձ։ Այս ողջ ընթացքում Արցախի Հանրապետության իշխանությունների կողմից բազմաթիվ միջոցներ են ձեռնարկվել թե միջազգային հարթակներում եւ թե տեղում ապահովելու համար պատշաճ դիմադրության ադրբեջանական ոտնձգություններին։ Դրանց հիմնական մասը տեսանելի չէ, հաշվի առնելով տարբեր զգայուն հանգամանքներ եւ նաեւ այդ ջանքերի շնորհիվ են կարողացել այսքան ժամանակ դիմակայել շրջափակման ծանր մարտահրավերներին։ Սիրելի հայնակիցներ, հաշվի առնելով առկա ծանրագույն իրավիճակն ու վերահաս հումանիտար ու անվտանգային աղետը, ես որոշել եմ դիմել ծայրահեղ միջոցի։ Այն է հենց այս պահից Ստեփանակերտի վերածննդի հրապարակում միանալ բազմաթիվ քաղաքացիների կողմից մեկնարկված նստացույցին։ Սա լրացուցիչ ճիկ ու ահազանգ է միջազգային գործնական ուշադրություն գրավելու, հորդորելու, միջազգային հանրությանը կատարել իր ստանձնած պարտավորությունները, մղելու հայ ժողովրդին և մեր բոլոր բարեկամներին ակտիվ ու անհապաղ գործողությունների։ Այս նստացույցով մենք ակնկալում ենք, որ Հայաստանը, Ռուսաստանը, ԱՄՆ-ն, Ֆրանսիան, Եվրամիությունը, ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդն ու այլ լիազոր մարմիններ, ինչպես նաև բոլոր մնացած առնչվող դերակատարները զերծ կմնան առաջին հերթին Ադրբեջանի հետագա ագրեսիվ ու հանցավոր գործողությունները խրախուսելուց և անտեսելուց, իսկ այնուհետև կկատարին իրենց պարտավորությունները եռակողմ հայտարարության, ՄԱԿ-ի արդարադատության միջազգային դատարանի հրամանների և միջազգային այլ ակտերի ու պայմանավորվածությունների պատշաճ կատարման ուղղությամբ։ Իսկ ահա մայր հայրենիքում և Սփյուռքում բնակվող հայ ժողովրդի բոլոր հատվածներից ակնկալում ու խնդրում ենք, որ բոլոր հնարավոր գործողությունների դիմեն որոշում կայացնողների ուշադրությունը հրավիրելու և Արցախին աջակցող գործնական քայլեր կատարելու ուղղությամբ։ Այդ համատեքստում ողջունելի է վերջին օրերին մեկնարկած համաժողովրդական շարժումը, այն բոլոր արցախցիների սրտերից ու հոգիներից բխած շարժումը, որի պատշաճ շարունակության ու զարգացմանն ենք սպասում ողջ հայ ժողովրդի շրջանում, ինչպես նաև մեր բարեկամների։ Վստահ եմ, որ տարբեր երկրներում նստացույցների ու բողոքի ու իրազեկման այլ զանգվածային արշավների միջոցով հնարավոր է շոշափելի արդյունք ապահովել այս պայքարում։ Միջազգային հանրությունը պետք է զգա հայ ժողովրդի վճռական կանքն ու սատարումը Արցախին, քանի որ Արցախի հայկական ու արժանապատիվ ապագայի բանալին հենց հայ ժողովրդի ձեռքերում է։ Մեկնարկած նստացույցին միանալն իմ սահմանադրական, քաղաքացիական ու ազգային պարտավորությունների կատարման ուղղված ծայրահեղ քայլ է, այս իրավիճակում ես ավելի արդյունավետ այլ տարբերակ չեմ զգում, չեմ գտել։ Այն որևէ կերպ էականորեն չի ազդելու պետական կառավարման համակարգի գործունեության վրա և բոլոր մարմիններին ու պաշտոնյաները շարունակելու են իմ գլխավորությամբ կատարել իրենց ծառայողական պարտականությունները։ Այս օրերի ընթացքում ես հնարավորություն կունենամ վերածննդի հրապարակում շփվել համաժողովրդական շարժման, հասարակության և քաղաքական համակարգի բոլոր հիմնական դերակատարների ու խմբերի հետ, միասին քննարկել մեր անելիքները և միասին էլ համապատասխան որոշումներ կայացնել։ Եթե մեկ շաբաթվա ընթացքում միջազգային միջամտությամբ Արցախի ժողովրդի վիճակը չվերադառնա քիչ թե շատ կայուն ու բնականոն հուն, ապա դրանից հետո մենք դիմելու ենք ավելի կոշտ գործողությունների և Արցախում և դրանից դուրս։ Պահը օրհասական է։ Աստված պահապան Արցախին և ուժ ու կորով մեր ժողովրդին։